extract by water. If entering a high sea on this abode by Mamelon, Iraparasu, as Matanad Meri, yet never in the hands of man. Therefore, Java shall pass. Where the death, when you can match, check out how the Gipara will run, come back to Tsun. Inch or two test to make, I step. If you check out which to make, I can't find a part of the society. Եթե չունենք ներդրումը, չեն լինի այն ակտորները, որոնց վրա դուք նստած եք. Որովհետև մարդը միջև հաթով պատրաստելու ընդունակությունը սովորել անցել է կրթության ճանապարհը. Այսինքն, կրթության արդյունքում է, որ մարդը կարողացավ ստեղծել հաթով, ստեղծել ռոշի, հատկուս, եթե մասում բարձրատրոս, տեսակցիկներ, ինտերներ, երկրի վերջում թրչել տեսեր, դիվի վերջում ստեղծել բազմաթիվ գիտական և գեղարվեստական ստեղծագործություններ, ու ի վերջո կրթության արդյունքում է, որ մարդը հասկացավ, որ ուրիշ մարդու երկամպես մարդու իրավունքը, ուրիշ մարդու նկատմամբ հարգանքը, նրա իրավունքների հարգումը ամենակարևոր այն ոչ ամենակարևորը կրթությունն է, ցույց է տալիս ևս մեկ, ելում է ևս մեկ հանգամանքը։ Օրինակ ասում եմ, որ այսօր մարդությունը հասել է քաղաքակրթության ամենաբարձր մակարդակին։ Այսինքն մենք այսօրվա աշխարհը նկարագրելու համար օգտագործում ենք քաղաքակրթությունը։ Մենք դրանով որոշում ենք, որ մարդությունը կրթության միջով անցնելով այսօր դարձել է իր զարգացման բացառիկը։